որպես փաստ գրել է, որ կաթողիկոսը զավակ ունի եւ եթե նա հերքի, ինքը անհերքելի փաստեր կներկայացնի։ Այսպես մինչեւ ուր է գնալու։ Մեր նախորդ հանդիպման ես այս առիթով ուրեմն ձեզ ընդամենը օրեր առաջ հարցազրույց տվել եմ եւ այդ մասով իմ տեսակետները նույնն են եւ անփոփոխ։ Պարոն Խուդաթյան, բայց Փաշինյանն ըստ էության կոչ է արել, նա նշում է, որ հավատավոր ժողովուրդը պետք է հավաքվի եւ վեհարանից դուրս անի վեհափառին, այսինքն ցույցեր են իրականացվելու, բռնի ուժով հանելու եք նրան դուրս, ինչ խնդիր կա։ Քաղաքացիների մեջ դուք լինելու եք։ Որ քաղաքացիների մեջ։ Վեհարանից կաթողիկոսին դուրս հանեք։ Ես կարծում եմ մեր նախարարությունը այդ իրավիճակում գործառույթներ չունի իրականացնելու։ Ես ասեմ որպես քաղաքացի եւ որպես քրիստոնյա մտահոգված եմ եկեղեցու հիմնական կարգերից մեկի խախտման կամ թվացյալ խախտման մասով կամ վարչապետի հայտարարությունից հետո արդեն խախտման մասով։ Ես դրա հետ կապված կարծում եմ, որ դա եկեղեցու ուրեմն կարևոր ավանդույթներից մեկն է, որ իմիջիայլոց իշխանությունը չի բերել օրակարգ, այդ դարերով փոխանցված ավանդույթ է եւ կարծում եթե այնտեղ կա խախտում, դա պիտի ունենա հետևանք։ Մնացածի մասով ես Հետևանքը ո՞րն է, որ վեհարանից նրան դուրս հանեն։ Ես ասի, որ մեր պլաններում, իմ պլաններում այդպիսի բան չկա, մեր նախարարության պլաններում այդպիսի բաներ չկա։ Ինֆորմացված չեմ հայտարարության մասին, ձեզանից լսեցի։ Բայց հնարավոր է ցույցեր կազմակերպվեն, այս մասին քննարկումներ արդյոք եղել է եւ առաջիկայում մենք կարող ենք տեսնել, որ ակցիաներ է իրականացվում, որովհետեւ Փաշինյանը ըստ էության կոչ արեց ժողովրդին համախմբվել։ Ոչ նախարարությունում, ոչ կուսակցությունում գոնե իմ մասնակցությամբ, իմ ներկայությամբ այդպիսի քննարկում չեն եղել։ Կարծում եմ դուք հայացողական եք մեկնաբանում։ Եվ հասարակության շատ հատված ասում է, որ ըստ էության սա այս ամենը ուղիղ կապ ունի վեհափառի Շվեյցարիայում տեղի ունեցած ելույթի հետ, նաև Ադրբեջանի պահանջների հետ եւ ըստ էության ՔՊ-ն 7 տարուց ավել է արդեն իշխանությանը եւ ինչու հիմա առաջացավ այս հարցը եւ սա կապում են ուղիղ վեհափառի գործունեության հետ։ Նախ ծանոթ չեմ Շվեյցարիայում, եթե չեմ սխալվում, ասացիք այդ ելույթի բովանդակությանը, պիտի ասեմ, որ ընդհանրապես Հայաստանում տեղի ունեցող, ես տեղյակ եմ մեր նախարարության համակարգման ոլորտում հիմնական անելիքներին, իսկ դրանք այնպիսի շատ են, որ այո, հաճախ ժամանակ չի լինում հասկանալ Շվեյցարիայում ով ինչ բովանդակությամբ ելույթ է ունեցել։ Հիմա ասեմ Հայաստանի ներքաղաքական օրակարգում ցանկացած հարց, որը լինում է, սկսած սահմանադրական փոփոխություններից, ընդդիմադիր որոշ շրջանակներ, ցավոք սրտի լրատվական, ուրեմն տարբեր գործընկերների հետ համատեղ ուղղում են դեպի Ադրբեջան, այդպիսով արգելակելով նաև երկրում են պրոցեսների իրականացումը, որոնք բնականոն են, որոնք պիտի բխեն Հայաստանի Հանրապետության կարևոր շահերից, մեր պետության պետականության ավելի ամրապնդելու տեսանկյունից, այդպիսի դառը փորձ ունենք սահմանադրական բարեփոխումների մասով եւ հիմա կարծում եմ նույն շրջանակները այս հարցը ուղղորդում են այնտեղ, որտեղ որի հետ այս հարցը ընդհանրապես կապ չունի։ Նախարար, գործնականները գուցե վերջին հարցը ես տամ։ Նույն պրոցեսը սկսվում է, այսինքն այս ամենը զուգադիպություն է, ամեն անգամ այնտեղից ինչ որ մի պահանջ հնչում։ Ես ասացի արդեն իմ տպավորությունը, ես ասացի արդեն իմ տպավորությունը, պիտի արձանագրեմ, որ տարբեր տեղերից տարբեր շրջանակներ շահագրգռված են Հայաստանի ինքնիշխանությանը հասցնող վնասների մասով եւ չեմ բացառում, որ այդտեղ իմ ասած եւ ձեր ասած շրջանակների շահերը համընկնում են։ Գործնականորեն ինչպես է իշխանությունը պարզելու, օրինակ, եթե ի վերջո հաջողվի, հա, կաթողիկոսին հեռացնել, նոր կաթողիկոսի ընտրությանը, որին իհարկե իշխանությունը չի մասնակցելու, այլ եպիսկոպոսների, բայց ինչպես եք ընտրելու, ինչպես եք պարզելու նոր թեկնածուն, համապատասխանում է այդ բոլոր չափորոշիչներին, թե ոչ։ Հարգելի գործընկերներ, ես նորից պիտի ասեմ, ցավոք սրտի կամ բարեբախտաբար, այս դեպքում բարեբախտաբար, տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության բազմաթիվ ոլորտներից ոչ մեկի մեջ ձեր ասած հարցը չի մտնում, եւ ես այդտեղ պիտի ասեմ, որ ՔՊ ներկայացուցիչ ոչ թե թիմի շատ լավ, թիմի անդամի մասով ասեցի նաև, որ կուսակցությունում իմ ներկայությամբ առնվազն այդպիսի քննարկումներ չեն եղել։ Ինչպես եք պարզելու, որ օրինակ X եպիսկոպոս, արքեպիսկոպոս Եթե այդպիսի քննարկումներ չեն եղել, ինչպես իմանամ, ինչպես ենք պարզելու։ Գործնականորեն բացատրեք, տպավորություն է, որ Նիկոլ Փաշինյանն ու որոշ ՔՊ-ականներ ուղիղ 10 օր առաջ են քրիստոնեություն ընդունել եւ դարձել հայ առաքելական եկեղեցու հետևորդ, ինչու է նման տպավորություն արժանում, որովհետեւ ստատուսներ են գրում, այ մենք մտահոգված ենք մեր եկեղեցու SSSS հարցերով, ինչու հենց 10 օր առաջ էլի որոշեցին Արդյոք 10 օր առաջ են ի վերջո ընդունել։ Սխալ տպավորություն է ձեր մոտ, այդ հարցի մանիպուլյատիվ մասի մեկնաբանությանը չեմ էլ ուզի նույնիսկ անդրադառնամ, որովհետև դուք նախորդ տարի, դե հիմա հարց եք տալի, որի պատասխանը դուք եք գիտեք։ Հիմա նախորդ 1 ամիս առաջ, 3 ամիս առաջ, 8 ամիս առաջ հարցնում եք, իսկ ինչու է վարչապետ օրինակ տաղավար տոները շնորհավորում սաղմոսներ կարդալով։ Օրինակ, դե հիմա դուք չեք տվել բազմաթիվ լրատվամիջոց, որովհետև դուք հիմա, որովհետև դուք հիմա այստեղ խմբով եք եւ շատ մեծ է հավանականությամբ, շատ մեծ է հավանականությամբ կիսվել է Նիկոլ Փաշինյանի ինֆորմացիայով, ով է կաթողիկոսի։ Եթե կոնկրետ հարց եք տալիս, կոնկրետ պատասխանում եմ ոչ։ Ով է կաթողիկոսի զավակը Նիկոլ Փաշինյանի կիսվել։ Ես այդպիսի ինֆորմացիա չունեմ, չգիտեմ։ Պարոն Խոդաթյան, դուք կառավարության նիստում էիք եւ վարչապետ Փաշինյանը ձեր առջեւ նստած խոսում էր չուլանացված եկեղեցիների մասին, եթե չեմ սխալվում, հենց ձեր զեկուցած հարցի շարունակությունն էր, հա, այդ աղմկահարույց հայտարարությունը։ Դուք ձեզ ինչպես զգացիք, իսկապես գտնում եք, որ մեր եկեղեցիները չուլանացված են, թե չէ։ Առնվազն այդ հայտարարությունից հետո համացանցում հայտնվեցին բազմաթիվ փաստեր, բազմաթիվ նկարներ, որոնք եւս մեկ անգամ հաստատում են, որ վարչապետի, այո, այդպիսի բազմաթիվ նկարների եմ ես, հարգելի գործընկերներ, եթե հարցը տալիս եք, թույլ տվեք մինչև վերջ պատասխանեմ։ Նորից պիտի ասեմ, համացանցում հայտնվեցին բազմաթիվ այդպիսի նկարներ, որոնք եւս մեկ անգամ եկան ապացուցելու, որ մենք այնտեղ խնդիր ունենք եւ մեր բազմաթիվ գործընկերներ այդ խնդիրը փոխանակ նկատեն եւ գնանք այդ խնդիրների լուծմանը, ընդհակառակը հայտարարությունից անմիջապես հետո անցան հերքելուն, ինչպես իհարկե սովորաբար լինում է, մենք այդ ձեռագրին սովոր ենք, արդեն չենք էլ ուզում մեղադրել եւ այդ մասով բովանդակային քննարկման մեջ չենք էլ ուզում մտնել, ընդհանուր առմամբ պատկերը այդ էր։ Դուք կարծում եք, որ վարչապետը իր վարչապետի լիազորություններից բխող բոլոր պարտականությունները պիտի դնի մի կողմ, զբաղվի եկեղեցու հարցով։ Իսկապես գտնում եք, որ սա այդ ամենակարևոր հարցն է, որ նա հիմա պիտի զբաղվի։ Շատ լավ, Հանրապետության վարչապետը իր բազմաթիվ հրապարակումներում ասել է, որ սա այս հարցը հետաքրքիր է եւ նաեւ ես եմ ասել մի քանի անգամ եւ մեր այլ գործընկերներ, որ այս հարցը մեզ հուզում է եւ այս հարցը մեզ ուրեմն անդրադառնում է այնքանով, որ մենք հայ քրիստոնյաներ ենք, ովքեր հայ առաքելական եկեղեցու հետևորդներ են եւ որպես քրիստոնյա եւ որպես հայ առաքելական եկեղեցու հետևորդներ, այո, մենք կարող ենք բարձրաձայնել այս հարցը եւ նաեւ բարձրաձայնում ենք այդ հարցը։ Մտավախություն չունեք, որ քաղաքացիական բախումներ է ձեզ համար հետաքրքիր ու ոնց որ Ռեալ Մադրիդի բանն եք, երկրպագուներից եք, դա էլ է ձեզ համար հետաքրքիր զոնա։ Ուրեմն դուք պիտի մտնեք այդ թիմի քաղաքականության մեջ։ Նախ ասեմ, որ ինձ ամենաշատը հետաքրքիր է Հայաստանի ազգային հավաքականը եւ ես Հայաստանի ազգային հավաքականի երկրպագու եմ։ Կուզեմ լրատվամիջոցների համար մի գաղտնիք էլ բացեմ, նաեւ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի շահառուների կոմիտեի անդամ եմ եւ այնտեղի գործառույթներով, այո, կարող եմ միջամտել նաեւ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի այս կամ այն աշխատանքին կամ Հայաստանի ազգային հավաքականի գնահատական, հիմա գնահատական կտակ չէ, շահառուների կոմիտեն Չէ, ձեր մասով չեմ։ Շահառուների կոմիտեն իրականում այդպիսի գործառույթ չունի, բայց դրանք էլ գնահատականների հարց են։ Մեկի համար ինչ որ բան լավ է, մյուսի համար ինչ որ բան վատ է, այնուամենայնիվ հայկական ֆուտբոլը լավ է։ Հայկական ֆուտբոլում իմ համար դրական բազմաթիվ բաներ կան, բայց խնդիրներ կան նաև ազգային հավաքականի խաղի հետ կապված եւ կարծում եմ այստեղ պիտի աշխատանք տանենք բոլորով, որպեսզի որոշակի իրավիճակ կարողանանք դրական ապահովել։ Իմիջիայլոց այսօր երեկոյան ազգային հավաքականը խաղում է, բոլորիդ կոչ եմ անում երկրպագել հավաքականին դրական արդյունքի ակնկալիքով։ Արդյոք իշխանությանը անհանգստացնում է այն, որ հարցումների տվյալներով եկեղեցու վարկանիշն ավելի բարձր է, 71%, եւ ՔՊԻ-ն ճիշտ հակառակ թվերի դասավորությունն է, 17%, եւ դրա համար այս արշավը սկսվել է եկեղեցու նկատմամբ։ Եկեղեցու նկատմամբ արշավ չի իրականացնում իշխանությունը, եւս մեկ անգամ ասում եմ, մեզ ցանկացած, նորից ասեմ, որ խնդրում եմ, երբ որ ինձ հարց են տալիս, ես պիտի հարցին պատասխանեմ, հա, այլապես կսկսեմ հարցերին չպատասխանել։ Եկեղեցու հետ կապված չգիտեմ ինչպիսի հարցումներ կան, մենք եկեղեցուն, քանի եկեղեցին ուրեմն չի ասել, որ ինքը կուսակցությունով է հանդես գալու առաջիկա քաղաքական 2026 թվականի քաղաքական ընտրություններում, իրենք մեզ քաղաքական մրցակիցներ չեն, չնայած եկեղեցու որոշ բարձրաստիճան հոգևորականներ վերջին ընթացքում զբաղվել են քաղաքականությամբ, ցավոք սրտի դա էլի բազմաթիվ լրատվամիջոցների կողմից ողջունվել է եւ նորմալ է համարվել։ Պիտի ասեմ, քանի եկեղեցին այդպիսի հրապարակային հայտարարություն չունի, մենք այդ հարցով մտահոգվելու կարիք չունենք, մանավանդ կարծում եմ, որ այդ սոցհարցումները իրականացնողներն էլ իրենց իրականացրած սոցհարցումների վրա չգիտեմ ինչքանով են վստահ եւ չգիտեմ ինչպիսի աղբյուրներից է եկել այդ ինֆորմացիան։ Մենք որպես ամփոփում պիտի ասեմ, որ չենք մտահոգվում, վստահ ենք 2026 թվականի ընտրություններին մեր հաղթանակի մասով, որովհետեւ ամենօրյա շփումների մեջ են քաղաքացիների հետ, ի տարբերություն շատ այլ քաղաքական ուժերի, մենք ամենօրյա ռեժիմով աշխատանք ենք իրականացնում ենթակառուցվածքների զարգացման, անվտանգության ապահովման, կրթության, ուրեմն որակի բարձրացման համայնքներում, մարզերում եւ վստահ ենք, որ այդ աշխատանքները բնակիչների կողմից գնահատվում են եւ դրա ականատեսն ենք լինում մեր ամենօրյա շփումներում։ Պարոն Խոդաթյան, Նիկոլ Փաշինյանի գրառումից մեկ հատված եմ մեջբերում։ Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու հավատավոր հետևորդներին կոչ եմ անում համախմբվել Վեհարանը սիրով եւ քրիստոնեաբար ազատելու եւ որևէ իրապես սրբազան հոգեվորականի ամենայն հայոց կաթողիկոս ընտրելու օրակարգի շուրջ։ Հիմա սա նշանակում է, որ պետք է ֆիզիկապես, հա, մարդիկ հավաքվեն սիրով եւ քրիստոնեաբար Վեհարանի շուրջ եւ կաթողիկոսին այնտեղից հեռացնեն, թե պարզապես պետք է դրա շուրջ քննարկումներ սկսվեն։ Դուք Դա նշանակում է այն, ինչը դուք ուղիղ կարդացիք։ Այսինքն դրանից ավել եւ դրանից պակաս, դրանից ավել եւ դրանից պակաս։ Հասկանում, ֆիզիկապես պետք է գնալ սիրով եւ քրիստոնեաբար Վեհարանի շուրջ համախմբվել, թե պետք է պարզապես մտքերով դա։ Երբ որ հանրապետության վարչապետը իր գրառումին ավելացնելու ինչ-որ բան ունենա, վստահաբար ինքը կանի, վստահաբար կանի։ Նոր թեկնածու է իմպիչմենտ առաջադրել Դավիթ Համբարձումյան։ Այո, արդյոք այս հարցը հասցրել են քննարկեն, ինչ դիրքորոշում ունեք։ Այդպիսի հարց չեն քննարկել վերջին հանդիպումների ընթացքում։ Պետք է ասեմ, դա իրենց իրավունքն է, կարող են անել են ինչ ուզում են, այդպիսի բազմաթիվ թեկնածուներ են իրենք առաջադրել ընդդիմության տարբեր ժամանակների կարկառուն ներկայացուցիչների, դրանց իրենց ձախողումից հետո նաև պայմանական ասած կարկառուն հոգևորականների, որոնք զբաղվում են քաղաքականությամբ, հիմա նշանակում, այսինքն առաջադրում են համայնքային պաշտոնյաների։ Մենք որպես կառավարող մեծամասնություն մտահոգություն չունենք հանրապետականի այս կամ այն առաջադրումների մասով։ Մենք վստահ ենք, որ իմփիչմենտի գործընթացը ձախողվելու է, հանգիստ պատրաստվում ենք 2026 թվականի խորհրդարանական ընտրություններին, այն վստահությամբ, որ խորհրդարանական ընտրություններին ունենալու ենք ճնշող առավելություն, այն է 50+1 ձայներով հաղթանակ ենք տանելու։ Գյումրի եւ Փարաքարի ընտրությունները մեծ հաշվով թիմ ընտրություններ են եւ դրանք քաղաքական առումով մտահոգություն չունեցող ընտրություններ են մեզ համար, ինչ նկատի ունեմ, որ մարդիկ ավելի շատ անձով պայմանավորված ընտրություններ են կատարել, պիտի ասեմ, որ դրանով պայմանավորված նաեւ Գյումրիում մեր թեկնածուն առաջին տեղ է զբաղեցրել, այո, ձայների թիվը բավարար չի եղել եւ ընդդիմությունը կարողացել է կոալիցիա կազմելով Գյումրիում իշխանություն ունենալ, բայց դրանք տեղային ընտրություններ են եւ հենց այդ տեղային լինելու տրամաբանությունը ապացուցվում է մի պարզ բանով, որ նույն քաղաքական ուժը նույն օրը անցկացվող ընտրություններում իրարից ընդամենը 80 կիլոմետր հեռավորության վրա, խոսքը Գյումրի եւ Փարաքարի մասին է, օրինակ Ապրելու երկիր կուսակցությունը միտեղ հավաքում է 57% ձայն, մյուս տեղ հավաքում է 3 եւ նույնիսկ շեմը չի կարողանում հաղթարել, սա գալիս է ապացուցելու, որ սրանք անձով պայմանավորված ընտրություններ են եւ մենք այստեղ մտահոգություններ չունենք։ Առավել եւս ես վստահ եմ, որ դուք էլ չեք կարծում, որ 2026 թվականի ընտրություններին Գյումրիի օրինակով, օրինակ հանրապետությունում կոմունիստական կուսակցությունը կարող է 20 եւ ավել տոկոս ձայն ստանալ, այնպես որ այստեղ եւս մտահոգվելու ոչինչ չունեմ։ Պարոն Խոդաթյան, ես խնդրում եմ, որ ձեր ձեռքը դնեք ձեր խղճին ու անկեղծորեն ասեք։ Վարչապետ Փաշինյանը իր տիկնոջ հետ 2018-ից հետո մի քանի անգամ հանդիպումներ է ունեցել Մայր Աթոռում կաթողիկոսի հետ, կհիշեք այն հայտնի լուսանկարն էլ Աննա Հակոբյանի մի թևանի այսպես կարմիր զգեստը, որը քննարկվեց բուռն, վարչապետի խոնարհաբար հանդիպումները կաթողիկոսի հետ։ Հիմա ինչ պատահեց հանկարծ, որ միանգամից որոշեցին պարզել կաթողիկոսը իր տեղում է, տեղում չէ, կուսակրոն է, կուսակրոն չէ, զավակ ունի, թե չունի։ Ձեզ այդ հարցը իսկապես անկեղծ եմ ուզում պատասխանեք, էլի ոչ քաղաքական կոնյունկտուրայից ելնելով։ Ենթադրաբար զավակ ունենալու ինֆորմացիան կամ դրա կասկածները եղել են դրանից հետո, իսկ դրան նախորդած իրավիճակի մասով պիտի ասեմ, որ ես մեկնաբանելու բան չունեմ, եղել են նորմալ հարաբերություններ այն ժամանակ, քանի դեռ եկեղեցին չի զբաղվել քաղաքականությամբ։ Դրանից հետո եկեղեցու որոշ հոգևորականներ զբաղվել են քաղաքականությամբ եւ մենք այդ որոշ հոգևորականների մասով որպես քաղաքական մրցակիցներ մեզ տվել ենք գնահատական։ Եկեղեցու մասով եկեղեցու դեմ իշխանությունը արշավ չունի, այդպիսի արշավ չի պլանավորվում։ Ես գլուխ եմ խոնարհում եկեղեցու այն հոգևորականների առաջ, որոնց թիվը եկեղեցում շատ ավելի մեծ է, լինեն այդ հոգևորականները ի պաշտոնե կուսակրոն թե ոչ, կամ բազմաթիվ հոգևորականներ, որոնք իրենց հոտին կարողանում են առաջնորդել եւ օրինակ են քրիստոնյաների համար։ Եվս մեկ անգամ, եվս մեկ արարողությանը մասնակցեց Նիկոլ Փաշինյանը։ Պահանջել Փաշինյանի հրաժարականը, ընդունել ձեր Ոչ, խոսքը ոչ։ Սրա մասին ընդհանրապես ոչ դուք իմ ասածը, դուք իմ ասածը հիմա հայեցողական եք մեկնաբանում։ Ես ասում եմ, որ շատ մեծ է հավանականությունը, որ զավակ ունենալու մասով ենթադրյալ ինֆորմացիան հենց այն ժամանակ է, այո, հենց այն ժամանակ է հանրայնացվել, որի մասին իմացվել է, եւ իմ մոտ տպավորությունն է, որ դուք բոլորդ որպես քրիստոնյաներ շատ հաշտ եք եկեղեցու հիմնական կարգերից մեկի կուսակրոնության խախտման մասով, եւ ձեր մոտ դա բնական է եւ տրամաբանված է եւ բարոյական է, եւ հիմա դուք այդ փաստը, եւ հիմա դուք այդ փաստը կարծես թե հաստատ եւ ուրեմն բնական եք համարում եւ դրան զուգահեռ ուզում եք այլ ինֆորմացիա, այլ մեկնաբանություն ստանալ ինձ։ Ես կարծում եմ, որ եթե այդպիսին է իրավիճակը, դա շատ վատ է, անկախ դրանից քաղաքական իշխանությունը հայտարարում է դրա մասին թե չէ, դա շատ վատ է եւ կարծում եմ, այո, այդ դեպքում պիտի համապատասխան ուրեմն վերաբերմունք լինի նաեւ քրիստոնյա ժողովրդի կողմից։ Առաջ որ Մյուռոնօրհնէքի արարողության էր Փաշինյանը մասնակցում եւ թիմը իշխող եւս ողջ վերնախավով, այդ ժամանակ այդ հարցը չկար, որ ուխտադրուժ է, հնարավոր է զավակ ունի, հիմա առաջացավ։ Այո, ենթադրում եմ չկար այդ ժամանակ։ Չեմ բացառում, որ նոր են պարզել։ Պարոն Խուդաթյան, դուք օրինակ որ հանդիպել Չէ, դուք հաշտ եք այդ մտքի հետ։ Իսկ դուք հաշտ եք վարչապետի ընտրած բառապաշարի։ Իսկ դուք հաշտ եք այդ մտքի հետ։ Վարչապետը իր բառապաշարի մասով մեկնաբանություն տվել է, ես ավելացնելու բան չունեմ։ Չէ, այդ մտքի հետ օրինակ դուք հաշտ եք, որ կարող են բազմաթիվ բարձրաստիճան եպիսկոպոսներ, արգեպիսկոպոսներ, ովքեր իրենց կարգավիճակի բերումով պիտի կուսակրոն լինեին, կուսակրոն չեն եւ երեխա կամ երեխաներ ունեն։ Օրինակ դուք այդ իրավիճակի հետ հարց։ Ես ուրախ եմ, ուրեմն ես ուրախ եմ, որ մեր բոլորի օրակարգում կան հարցեր, որոնց մասին եւ ես եւ դուք նույն կարծիքի ենք։ Պարոն Խուդաթյան, հիմա երբ որ քաղաքացին հաշտ չէ, որ եկեղեցում կա հոգևորական, որը խախտել է, հա, կուսակրոնության ուխտը, քաղաքացին հաշտ չէ նրա հետ, որ 21 թվականին գնացել է ընտրության, քվեարկել է ՔՊ-ի օգտին լրիվ այլ ծրագրի համար, բայց հիմա լրիվ այլ բան է տեսնում։ Այդ քաղաքացին ինչ անի։ Քաղաքացին քաղաքական պրոցեսների մեջ այն քաղաքացիները, որոնք դժգոհ են Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ եւ օրենքներով սահմանված միջոցներ ձեռնարկելու հնարավորություն ունեն։ Դրանից հետո ենթադրում եմ այդ քաղաքացիների մի մասը, որոնք դժգոհ են կամ դժգոհություններ ունեն, որոշակի փողոցային պրոցեսներում են ներգրավել, ինչին մենք նորմալ ենք վերաբերվում, եւ այն քաղաքացիները, որոնք դժգոհ են կամ դժգոհություններ ունեն, իրենց ձայնը բարձրաձայնելու հնարավորություն կունենան նաև 2026 թվականին։ Քաղաքական պրոցեսների մասով քաղաքացիները իրենց ձայնը բարձրացնելու հնարավորություն են ունեցել առնվազն 2018 թվականին եւ դրանից հետո, եւ կարծում եմ քաղաքացիները նույն հնարավորությունը պիտի ունենան, եթե հաշտ չեն ուրեմն վեհարանում տեղ ունեցող պրոցեսների հետ, ներառյալ կուսակրոնության ենթադրյալ խախտման մասով, եւ խնդրում եմ քաղաքացուն չզրկել այդ հնարավորությունից, եւ եթե կան այդպիսի քաղաքացիներ, որոնք դժգոհ են, այդ քաղաքացիները ինչպես քաղաքական իշխանությունից, այնպես էլ հոգեվոր իշխանությունից դժգոհություն արտահայտելու իրավունք եւ հնարավորություն Դուք հաշտ եք, պարոն Խուդաթյան, դուք հաշտ եք Արցախի հայաթափմանը, հաշտ եք Արցախը Ադրբեջանի կազմում ճանաչելու հետ։ Հաշտ եք այս երկու հարցերի հետ կապված։ Եվ եթե հաշտ չեք, արդյոք այդ իշխանությունը, որի օրոք մենք Արցախ ենք կորցրել, չպիտի նույն ձև, ոնց որ վեհարանից են պահանջում հանել, չպիտի նույն ձև կառավարությունից հանվի։ Իշխանությանը հանելու միակ լեգիտիմ ուրեմն եղանակը 2026 թվականի ընտրություններն են։ Դրանից նախորդող միակ լեգիտիմ հնարավորություն են եղել նաև 2021 թվականի ընտրությունները, եւ 2021 թվականի ընտրություններին Հայաստանի քաղաքացիների ճնշող մեծամասնությունը իշխանությանը հնարավորություն է տվել շարունակելու պետության կառավարումը մինչև 2026 թվական։ 2026 թվականներին եկել է իշխանության համաժողովրդական մեծ ընդվզման թավշյա ոչ բռնի հեղափոխության արդյունքում, եւ դրանից հետո արդեն հաջորդ ընտրություններին, որոնք եղել են 2018 թվականի դեկտեմբերին, մեծ ձայներ ստանալու արդյունքում, եթե դուք այդ լեգիտիմությունը հնչեցրիք, որ ուրեմն իշխանությունները լեգիտիմ չեն, ես պիտի պնդեմ, որ Հայաստանի իշխանությունները Հայաստանի երրորդ հանրապետության պատմության ամենալեգիտիմ իշխանություններն են, որովհետև այդ ընտրությունների արդյունքները նախ վարչապետի ուղիղ ընտրությանը ազգային ժողովում մասնակցել են նաև այդ ժամանակ իշխող, դրանից հետո արդեն ուրեմն ընդդիմադիր դարձող բազմաթիվ քաղաքական գործիչներ են քվեարկել վարչապետի օգտին, եւ այդ հարցը առաջին հերթին հենց իրենց պիտի տրվի, եւ երկրորդը դրանից հետո 2018 թվականի դեկտեմբերի ընտրությունների արդյունքները քաղաքական ընտրություններին մասնակից քաղաքական ուժերի եւ նաև չմասնակից քաղաքական ուժերից ոչ մեկի կողմից չի վիճարկվել, հետեւաբար այո, այդ պնդումը իմ տեղին է, կառավարող մեծամասնությունը Հայաստանի Հանրապետությունում լեգիտիմության բարձրագույն մակարդակ ունեցող մեծամասնություն։ Դուք համաձայն եք, որ Լևոն Տեր-Պետրոսյանը, ինչպես Նիկոլ Փաշինյանն է պնդում, որ Նիկոլ Փաշինյանը մի ծրագրով ընտրվում են ու չեն անում իրենց ծրագիր, այսինքն լրիվ ուրիշ հակառակ ուղղությամբ է գնում, Արցախի հարցը դնում են մի կողմ, ինքնորոշման իրավունքը։ Ձեր ասածը գնահատականներ են, իսկ ճնշող մեծամասնության գնահատականը, ճնշող մեծամասնության գնահատակը, դուք 2020 թվականին էլ, 2020, հա, հիմա ասեմ, 2020-ին էլ այլ բան էիք փաստ ներկայացնում, 2021-ի ընտրությունները այլ իրավիճակ ցույց տվեցին, հիմա այսօր այլ բան եք ներկայացնում, ես վստահ եմ, որ 2026 թվականի հունիսյան ընտրությունները այլ իրավիճակ են ցույց տալու։ Դուք համաձայն եք այն ավելի շատ մեծ մեղք, թե վարած քաղաքականության արդյունքում բազմաթիվ զավակների մահվան պատճառով։ Ես հենց այդ նույն հարցը, հենց այդ նույն բառապաշարով եւ հենց այդ ձեր նույն ձեր կողմից հնչել է ընդամենը մի քանի օր առաջ, այստեղից ոչ մեծ հեռավորության վրա էլի ազգային ժողովում, ես այդ նույն հարցին տվել եմ պատասխան եւ այդ պատասխանին ավելացնելու ոչինչ չունեմ։ Պարոն Խուդաթյան, դուք Ինչ եք ասել, ներողություն։ Ձայնագրությունները կան, կարող եք նայել, վստահաբար կփոխանցեն ձեզ գործընկերները։ Դուք համաձայն եք, այսինքն Փաշինյանի այն պնդման հետ, որ Լևոն Տեր-Պետրոսյանը Հայաստանի Հանրապետությունում ընտրությունների կեղծման պրակտիկայի հիմնադիրն է։ Եթե նկատի ունենք նախագահական երկրորդ ընտրությունները, իր երկրորդ ժամկետի հետ կապված, Հայաստանի ճնշող մեծամասնությունն է այդ կարծիքով համակարծիք, եւ այդ մասը բազմաթիվ անգամներ քննարկվել է, նաև ընդդիմության ուրեմն հետպատերազմյան ժամանակների լիդերը եւ վարչապետի կարկառուն թեկնածուն է ընդդիմության պնդել դրա մասին, այնպես որ այս հարցը թվականին Նիկոլ Փաշինյանը դուրս էր եկել Լևոն Տեր-Պետրոսյանի պաշտպանելու։ Այս հարցը խորհուրդ եմ տալիս նաև տալ ընդդիմության այն ժամանակվա 2018-ի հետպատերազմյան, 2020-ի հետպատերազմական ժամանակների ընդդիմության կարկառուն լիդեր Վազգեն Մանուկյանը։ Բա ինչու էր 2008 թվականին դուրս եկել։ 2008 թվականին Բազմաթիվ այդպիսի խոսակցություններ են եղել, ոչ, դուք սխալվում եք, բազմաթիվ այդպիսի խոսակցություններ են եղել, բազմաթիվ այդպիսի մեկնաբանություններ են եղել, եւ եթե այդ մեկնաբանություններին ժամանակ տրամադրեք, վստահ եմ համացանցը դրանք գտնելու Եթե ընտրակեղծարար էր, ինչու էր հրապարակում Լևոն Լևոն։ 2008-յան պրոցեսների մասով լրիվ այլ իրավիճակ ենք ունեցել, որովհետև փաստացի մի կողմում եղել է ժողովուրդը իր նախագահական ընտրությունների թեկնածուով, մյուս կողմում եղել է ժողովրդից իշխանություն խլած քաղաքական մեծամասնությունը, որը դրանից հետո մարտի 1-ից, այսինքն հետո 10 տարի իշխելու, երկիրը կառավարելու հնարավորություն է ունեցել, եւ այն պրոցեսներում, որտեղ մի կողմում ժողովուրդն է, իսկ մյուս կողմում ժողովրդից ուրեմն ընտրակեղծիքների միջոցով իշխանություն խլել ցանկացողները, այդ դեպքում այլ տեղ քան ժողովրդի կողքն է կանգնելու հնարավորություն չկա։ Իմիջիալոց այդ նույն տրամաբանության մեջ վարչապետը նաև 2013 թվականի ուրեմն նախագահական ընտրություններից հետո, երբ որ ինքը մասնակցում է Ռաֆի Հովհաննիսյանի կազմակերպած ուրեմն հանրահավաքներին, ինքը հենց դրա մասին նաև այնտեղ է ասել 2013 թվականին, որ ես ի սկզբանե չեմ աջակցել Ռաֆի Հովհաննիսյանին, բայց երբ որ ստեղծվում է մի իրավիճակ, երբ որ մի կողքում, հիմա նույն իրավիճակ, հիմա նույն շատ հստակ պատասխանում եմ, երբ որ ստեղծվում է քաղաքականության մեջ մի իրավիճակ, որտեղ մի կողմում ժողովուրդն է եւ մյուս կողմում ժողովրդից իշխանություն փորձել գողացող ուրեմն խումբն է, այն դեպքում կանգնել այլ տեղ, քան ժողովրդի կողքն է, այլ հնարավորություն քաղաքական գործիչը չունի։ Մեկ անգամ իմ հարցը տամ, ավելի փորձեմ, ներողություն։ Նիկոլ Փաշինյանը 2008 թվականին Հո, Ազատության հրապարակում հնչեցնում է առաջին նախագահի։ Դուք ձևակերպում եք նույն հարցը, ես ձևակերպում նույն պատասխանը։ Չէ, ես ուզում Որովհետև մի կողմում, որտեղ ընտրությունները կեղծվել են, մի կողմում կեղծված ընտրություններով ժողովուրդն է, մի կողմում կեղծված ընտրություններով ժողովուրդն է իր քաղաքական լիդերի գլխավորությամբ, մյուսում է ժողովրդից իշխանություն գողանալ փորձող քաղաքական ուժն է եւ քաղաքական ընդդիմադիր քաղաքական գործիչը այլ տեղ, քան ժողովրդի կողքն է, կանգնելու հնարավորություն չունի։ Մի դեպքում ժողովրդի թեկնածուն 2008-ին ժողովրդի թեկնածուն եղել է Լևոն Տեր-Պետրոսյանը, 2013-ին ժողովրդի թեկնածուն եղել է Ռաֆի Հովհաննիսյանը եւ հանրապետության վարչապետը այն ժամանակ որպես ընդդիմադիր քաղաքական գործիչ կանգնել է այն կողմում, որտեղ ժողովուրդն է։ Դրանից հետո քաղաքական գործընթացները գնացել են այլ ուղղությամբ, որի մասով վարչապետը 2013-14 թվականներին հոդված է ունեցել գրած, այդ հոդվածին հիմա չեմ ուզենա հղում անեմ, որովհետև վերնագրի մասով գուցե ուրեմն չկարողանամ վերնագիրը հիշել, բայց պիտի ասեմ, որ այդ հոդվածը այն խորը հակասությունների մասին էր, որ այդ ժամանակ ինքը ուներ ՀԱԿ-ի հետ որպես այն ուրեմն խմբակցություն, որի պատգամավոր էր հանդիսանում ինքը, եւ դրանից հետո արդեն պրոցեսները գնացել են այն ուղղությամբ, որի արդյունքում հիմնադրվել են նախ քաղաքացիական պայմանագիր հանրային քաղաքական միավորումը, եւ հետո հանրային քաղաքական միավորումը դարձել է կուսակցություն, հետո այդ կուսակցությունը ընտրություններին ստացել է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մեծամասնության ձայները, հետո հաջորդ ընտրություններին հաստատել է էլի այդ մեծամասնության ձայները եւ գնում է այն ճանապարհով, որ 2026 թվականին էլի կստանա Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մեծամասնության ձայները։ Վարչապետ Փաշինյանը միացնում եմ, լսեք, իր հարցազրույցը։ 99 թվականի հոկտեմբերի 27-ից հետո մի քիչ ետ գնաս, մի քիչ Ձեր հետ գնալու ցանկություն ունեք, ես պատասխանում եմ ձեր հարցին։ Ազնիվ գտնվես, մի քիչ Ես գիտեք ինչ, ես խնդրում եմ իմ ազնվությունը կասկածի տակ մի դրեք, որովհետև ես միշտ ազնիվ եմ եւ ես պատասխանում եմ ձեր հարցին։ Դուք ինձ հարցնում եք ինչ եք կարծում, երբ է դրվել հիմքը։ Ես ասում եմ, որ հիմքը դրվել է 1999 թվականի հոկտեմբերի Ենթադրում եմ հիմա ասած հոդվածը տպագրվել է սրանից հետո։ Չէ, սա ավելի վաղ ժամանակների հարցազրույց է, որի մասը իհարկե կոնտեքստին չեմ հասցնի, կոնտեքստին չեմ 2013 թվականի տարեվերջին կամ 2014 թվականի տարեսկզբին վարչապետը ուրեմն հեղինակել է հոդված, որտեղ նշում է իր հակասությունների մասին Հայ ազգային կոնգրեսի հետ, եւ դրանից հետո պրոցեսները գնացել են այն ուղղությամբ, որի ականատեսն եք դուք վերջին տարիների ընթացքում։ Դրան նախորդած, այդ հարցը կարող եք վարչապետին տալ, որովհետև դուք կարճ 20 վայրկյանանոց տեսանյութ եք ասում, որի բովանդակային մասով ես հիմա ծանոթանալու հնարավորություն չունեմ։ Ես ձեզ ասում եմ այն հոդվածը, ես ձեզ ասում եմ հոդվածը, որով 2014 թվականին իմիջիայլոց շատ պարզ եւ կոնկրետ մատնանշվել է այն քաղաքական հակասությունները, որոնք եղել են ժամանակին Հայ ազգային կոնգրեսի հետ, որից հետո արդեն ասացի պրոցեսները գնացել են իմ ասած ուղղությամբ։ Նույն Լևոն Տեր-Պետրոսյանի կուսակցությունը դարձել է պատգամավոր, առաջին անգամ այդպես է մտել խորհրդարան։ Վարչապետը Հայ ազգային կոնգրեսում, շատ լավ, վարչապետը Հայ ազգային կոնգրեսում այնպես չի, որ ինքը այդ ձայների ստացման պրոցեսում մասնակցություն չի ունեցել, էական մասնակցություն է ունեցել եւ դրան հաջորդող պրոցեսները ներառյալ թավշյա ոչ բռնի հեղափոխությունը ցույց տվեցին, եկան ապացուցելու, որ վարչապետը քաղաքացիների աջակցությունը վայելող քաղաքական գործիչ է եւ հետագա պրոցեսները սրա ուրեմն մասին են խոսում մինչ օրս, իմիջիայլոց մինչ օրս։ Բան Հայաստան։